Վիվարո էքսպրեսի համեցիչ, մինչև 200% հետ քաշիչ։ Այնտեղ, որտեղ մենք տեսնում ենք խնդիր, այդ խնդիրները մեր կառավարության գործընկերների հետ քննարկում ենք, իհարկե հիմնավորումներով, հաստարկներով, եւ փորձում ենք գտնել համատեղ ջանքերով փորձում ենք գտնել լուծումներ։ Իսկ ուղղակի տեսեք, դուք նկատում եք, որ յուրաքանչյուր պատգամավոր ունի տեսակետը արտահայտելու իրավունք, սակայն տեսակետը արտահայտելը, բայց որպես օրենսդիր գործելը, այն այն դեպքում, երբ օրենսդիրը առաջնային մանդատ ունեցողը եւ ժողովրդի լեզվով ասած գործադիրն է օրենսդրի առաջ հաշվետու, մենք տեսնում ենք այլ պատկերը, եթե օրենսդրի որևէ անդամ համակարծիք չի լինում գործադրի որևէ անդամի հետ, ստիպված է լինում ինքը զիջումների գնալ, ստիպված է լինում ինքը ի վերջո մանդատը վայր դնել, որովհետև ձեր խմբակցությունը, ինչպես նկատում եք, ձեր պատգամավորներն անվերապահ աջակցում են գործադիրի բոլոր ներկայացուցիչներին։ Այսինքն, եթե իսկապես տարաձայնություն ունի մարդը X ոլորտի հետ կապված, պետք է պարտադիր մանդատը վայր դնի, սա արդեն չի նշանակում, որ խորհրդարանական կառավարման երկրում խորհրդարանը ստորադասվում է գործադիր մարմնին։ Դուք հարցը ձևակերպում եք այնպես, ասես պարտադրանք է եղել, որպեսզի պարոն Ջուֆալակյանը մանդատը վայր դնի։ Բայց ձեր խմբակցության ծուրտը ավարտել։ Նման բան չկա եւ չի կարող լինել, եւ ես կարծում եմ, որ մենք ոչ միայն ազգային ժողովի պատգամավորի նկատմամբ հարգանք դրսևորելով նման ձևակերպումներ չպիտի տանք, այլ նաեւ տվյալ պարագայում գործում ենք աշխարհի չեմպիոնի հետ, որի պարագայում նույնպես ոչ միայն որպես ազգային ժողովի պատգամավոր, այլ նաև այդ արժանինքների համար ես կարծում եմ, որ չարժե նման շեշտադրումներ անել։ Իսկ ինչ վերաբերում է մանդատը վայր դնելու որոշմանը, ես նորից ասում եմ, որ հարգելով պարոն Ջուֆալակյանի որոշումը, չնայած դեռ ժամանակ կա, մենք պետք է սպասենք, տեսնենք արդյոք պարոն Ջուֆալակյանը հետ կվերցնի դիմում, թե ոչ, հարգելով նրա որոշումը այնուամենայնիվ նման որոշումը, մենք համաձայն չենք այդ քայլի հետ, եւ այո, ես դες այդ համաձայն եմ, որ եթե կան բաներ, որոնք պատգամավորները օրենսդիրները գտնում են, որ պետք է ավելի հիմնավոր կերպ։ Մենք մի փոքր շմիացանք։ Ընդհանուր առմամբ դուք պարզել եք, այսինքն միայն կրթական խնդիրն է, որ նա նման քայլի է որոշել դիմել, թե նաև այլ խնդիրներ կան։ Մենք երեք հանդիպում ունեցել ենք խմբակցությունով պարոն Ջուֆալակյանի հետ իր առաջարկով, եւ ամենը մանրամասն քննարկել ենք։ Երմատ Խունկարյանի հետ կապված, հա, Կողոցյան կանխարգելման հանձնաժողովի բացասական եզրակացությունը, ինչքան է դուք հաշվի առնել, եւ այստեղ է նիստերի դահլիճում բավականին կոշտ շեշտադրումներով ելույթներ Երմատ Խունկարյանի հետ կապված, ինչքանով է հաշվի առնել եզրակացությունը։ Խորհրդատվական կարծիքը յուրաքանչյուր պատգամավորի համար է, ազգային ժողովի համար, ինչպես ազգային ժողովի համար ընդհանուր առմամբ, այնպես էլ յուրաքանչյուր պատգամավորի, հետևաբար պատգամավորներն իրենք կորոշեն, թե որքանով է այդ կարծիքը, խորհրդատվական կարծիքը իրենց քվեարկության վրա ինչ կերպով է ազդելու։ Տիկին Մալխոս, տեսեք, Խունկարյանի դեպքում նշում եք, որ խորհրդատվական կարծիքը յուրաքանչյուր պատգամավոր ինքը կորոշի, ինչպես քվեարկի, բայց նկատելիորեն փոխվում է իր վիճակով իրա Արթուր Վաղաշյանի ինքնակնակման դեպքում, խորհրդանոց գրեթե պատգամավորներ չկան, եւ Վաղագն Հովակիմյանը ձեր գործընկեր արդեն իսկ հենց սկզբից նախագահականի ներկայացուցչին ներկայացուցչից հետաքրքրվեց Վաղաշյանի թեկնածությունը երկրորդ անգամ առաջադրելու տրամաբանությամբ, թե ինչ տրամաբանություն կա, եթե առաջին անգամ մի խորհրդանոց մի մեծամասնությունը վերջել է։ Այդ Վաղաշյանի հետ կապված դուք ինչ կարծիքի եք, իսկապես համաձայն որ տրամաբանական չէ, եւ արդեն կարծես տպավորություն է, որ չի ներվել թեկնածությունը։ Նախորդ անգամ ձեզ կարծեմ նաև ձեզ հարցազրույց տալիս, ես նշեցի, որ մեզ համար իսկապես մի փոքր անհասկանալի է, թե ինչ չափանիշներով եւ ինչու է ներկայացել պարոն Վաղարշյանի թեկնածությունը այն պարագայում, երբ նույն ազգային ժողովը նույն կազմով մի անգամ ըստեղության մերժել է, եւ պարոն Հովակիմյանի հարցը հենց այդ պարզաբանումը ստանալու համար էր։ Բայց ոչ, իսկ ինչ վերաբերում, այսինքն հարց է առաջացել, որ պատգամավորը պիտի տար այդ հարցը։ Ուզում եմ ասել, օրինակ կարող էին լսել Վաղարշյանի ներկայացած դիտողությունները, հարցեր տալ, պատասխանները գուցե գողացնեին, տպավորությունը, որ իր դեպքում արդեն կա կանխական վերաբերում։ Քանի որ նախագահի գրասենյակն է առաջադրել պարոն Վաղարշյանի թեկնածությունը, եւ
նախագահի աշխատակազմի ղեկավարն էր ներկայացնում պարոն Վաղաշյան տեխնացուն, հետևաբար տրամաբանական էր, որ հարցուղվեր հենց նրան, ոչ թե պարոն Վաղաշյանին, իսկ պարոն Վաղաշյանը հիմա ելույթում է, ես վստահ եմ, որ հարցեր ունենալու դեպքում պատգամավորները նաև նրան կուղեն հարցեր։ Իսկ որոշում կա պետության պատասխանը հենց դա է, փակ քննարկումը։ Տիկին Մակոնց նախկին համակարգին մերժեց հանրությունը եւ դատական համակարգում բազմամյա փորձ ունեցող Երվանդ Խոնկարյանը հիմա առաջադրվել է որպես ահանդրական դատարանի դատավորի թեկնածու։ Դուք չեք կարծում, որ այս անձը ասոցացվելու է նախկինների հետ, այսպես ասած նախկին ռեժիմի հետ, ինչպես ընդդիմադիրներն էին հաճախ սիրում ասել, եւ այդ դեպքում ինչու պետք է հանրությունը վստահի օրինակ Երվանդ Խոնկարյանին որպես ՍԴ դատավոր հետակայում, այսինքն չկա նոր կադրեր, այլ կադրեր ասես խնդիր ունենք նման։ Նախ ես կառաջարկեմ այնուամենայնիվ սպասենք քննարկությունների արդյունքներին եւ այնուհետեւ անդրադառնանք ձեր հարցին, բայց ընդհանուր առմամբ եթե նկատեցիք այսօր ազգային ժողովում կար մի քանի մոտեցում, որի հետ կապված իմ գործընկեր Ռուբեն Ռուբինյանը նշեց, եւ այդ մոտեցումները հիմնականում երեքն են։ Առաջինը, որ ընդհանրապես որևէ կերպ փորձել առնչություն չունենալ դատաիրավական համակարգի եւ սահմանական դատարանի նորացման գործընթացին, ինչը մեր կարծիքով հենց այդպիսի դիրքորոշում են որդեգրել Լուսավոր Հայաստան եւ Բարգավաճ Հայաստան խմբակցությունները։ Կա տեսակի այդ ընդորում ոչ միայն խորհրդարանում առանձին, օրինակ Արման Բաբաջանյանի կողմից, այլ նաեւ արտախորհրդարանական առանձին գործիչների, նաեւ անձանց կողմից, որ պետք է կամ մեր սիրելիներ լինեն, կամ ոչ ոք չլինի։ Եվ երրորդը այն է, որ մենք պետք է ըստեյության այն գոյություն ունեցող դատական համակարգից հասկանանք, թե արդյոք մենք մերժում ենք բոլոր գործող դատավորներին, թե ոչ, հիմա տեխնացիները ներկայացնում են իրենց տեսլական սահմանական դատարանը որպես դատավոր, հնարավոր դատավոր աշխատելու հետ կապված, մնացյալը արդեն հարցումներից հետո։ Տիկին Մակոնց ընտրեցից չէ, որ հիմնադի երկու Իհարկե մտահոգիչ է, եւ ես արդեն նշեցի, թե ինչ համատեքստում է մտահոգիչ, մտահոգիչ է այն համատեքստում, որ երկու ընդդիմադիր խմբակցությունները որևէ մասնակցություն չեն ցանկանում ունենալ սահմանադրական դատարանի նորացման գործընթացում։ Հարցը Մալկոս, դուք Խունտկարյանի հետ խմբակցությունը նաեւ հանդիպում էիք ունեցել։ Խունտկարյանը կարծես թե խոսել էր իր հավաքությունների մասին սահմանադրական դատարանի նախագահ հետագայում այսպես ընտրվելու վերաբերյալ, այդ մասով ինչ կասեք, որովհետեւ պատգամավորները այդ մասին հարցադրումներ նրան այնուամենայնիվ արել էին, այդ մասին նաև հետագայում խոսեցին հանդիպումից հետո։ Հարցադրումներ եղել են, ինչպես նաև բոլոր տեխնացին, սովորաբար կառույցի որևէ կառույցում առաջադրվելիս նման հարցեր հնչում են։ Եվ եթե հիշողությունը չի դավաճանում, պարոն Խունտկարյանը հավակնությունների մասին չի խոսել կամ չի շեշտել առնվազն։ Բայց հարց ինչել է, այո, նման հարց ինչել է։ Տիկին Մակոնց, Հայաստանում 6 ամսով կարանտին սահմանվեց, արտակարգ դրությունը կարանտինով փոխելու այդ նախագիծը տարակուսանքի գնահատությունների տեղիք է տվել։ Հիմա հանրությունը հարցնում է՝ տարբերությունը ո՞րն է արտակարգ դրությունը կարանտինով փոխելու, դրա տարբերությունը ո՞րն է, դա ի՞նչ է փոխելու հանրության։ Տարակուսելու որևէ հիմք չկա եւ առիթ չկա, որովհետեւ գիտենք, որ համավարակի դեմ պայքարը դեռ շարունակվում է, եւ այո, արտակարգ դրությունը իրենց ենթադրում է շատ ավելի խիստ սահմանափակումներ, քան արտակարգ իրավիճակը, եւ դրանով պայմանավորված նաեւ մեր ընդդիմադիր գործընկերների առաջարկն է եղել, եթե հիշում եք, մենք փոխել ենք ռեժիմները։ Իհարկե սա չի նշանակում, որ կանոնները խստորեն չպետք է պահպանվեն, պարզապես արդեն կարծում եմ դուք եք նկատում, որ որոշակի մեղմացումներ առանձին դեպքերում կան, օրինակ մշակութային հաստատությունները կսկսեն արդեն իսկ աշխատել, իհարկե ոչ այն ծավալով, որքան նախկինում, բայց կսկսենք քիչ-քիչ ինչ-որ մի փոքր ավելի ազատ ռեժիմով գնալ, բայց բնականաբար պետք է կանոնները խիստ պահպանել, որպեսզի այն տեմպը, նվազող տեմպը, որը կա հիմա թվերի առումով, մենք կարողանանք առնվազն պահպանել։ Գիտեք նաև, որ բուհերը եւ դպրոցները վերսկսում են իրենց աշխատանքները, եւ այս առումով նույնպես պետք է ղեր ուշադիր լինենք, եւ դրանով է պայմանավորված, որ մեզ դեռևս պետք է արտակարգ
ռեժիմով ապրել համավարակի պայմաններում։ Տիկին Մակոնց, օրերս Մամուլումի հրապարակում եղավ, որ խմբակցությունից Արմեն Փամբուխչյանը եւս մանդատը վայր է դնելու, իհարկե կառավարությունում պաշտոն ստանելու հետ կապված։ Դուք որպես խմբակցության ղեկավար ինչ որ քննարկում եղել է, տեղյակ եք առաջիկան նման բան կլինի թե ոչ։ Նման քննարկում եղել է, բայց ես կարաչարկեմ մենք մի փոքր սպասենք, իրադարձություններից առաջ չընկնենք, եթե նման վերջնական որոշում կայացվի, իհարկե հանրությանը կտեղեկացնենք այս մասին։ Չի բացառվում։ Առաջարկը պատգամավորի կողմից է եղել, որ ցանկանում է տեղափոխվել։ Այս պահին թույլ տվեք մանրամասներ չհաղորդել, երբ վերջնական որոշում կկայացվի, ձեզ այդ մասին նաև, եթե նման բան լինի, պարոն Փամբուխչյան ինքը նույնպես կտեղեկացնի։ Տիկին Մակոնց, Արայիկ Հարությունյանին անվստահություն հայտնելու հարցով Լուսավոր Հայաստանի այդ հարցապնդմանը, որտեղի է ունենալու չորեքշաբթի քննարկելու հարկ կարիք տեսնում եք խմբակցությունը միշտ իր որոշում եք ունենալու, թե կարծում եք, որ նախարարը շատ լավ է աշխատում եւ կարիք չկա ընդհանրապես քննարկելու այդ հարցը։ Մենք չունենք այն տեսակետը, որ բոլորս աշխատում ենք կատարյալ կերպով եւ մոտեցումների վերանայման, աշխատանքում որոշակի շտկումներ մտցնելու կամ քննադատություններին ականջալուր լինելու անհրաժեշտություն չունենք։ Առաջինը ես իմ մասին եմ խոսում, ես կարծում եմ, որ նման մոտեցումը, մերժողական մոտեցումը մեզ իհարկե հարիր չէ։ Եվ բնականաբար մենք չենք կարծում, որ խնդիրների լուծման ճանապարհը միանգամից կամ չգիտեմ, այնպիսի կան այնպիսի խնդիրներ, որոնք անհնարին են դարձնում պարոն Հարությունյանի պաշտոնավարումը առնվազն այս պահին։ Այնպես որ առաջիկայում նույնպես կարծում եմ քննարկումների առիթ ունենանք նախարարի հետ եւ մեր դիտարկումները կներկայացնենք։ Ես չնայած այն ամենանից ճշտել եմ, Երվանդ Խունտկարյանը ձեզ համար նախկին ռեժիմի ծառայած դատավորներից է, ստանալով մեդալներ, սրտանից եւ այդան։ Ինքը ժողովրդին է ծառայել, թե ռեժիմին է ծառայել։ Հիմա դիտարկվում է պարոն Խունտկարյանի թեկնածությունը, ես կարծում եմ, որ այս պահին էթիկապես ճիշտ չի լինի, որ ես նման հարցին պատասխանեմ։ Շնորհակալ եմ։